Այստեղ ոչինչ չկար, մենակ այդ չենքն էր։ 14 տարի բանաստեղ Հովհաննես Ղազարյանը այս տանն է ապրում։ Առաջիկայում կարող է մնալ առանց կացարանի։ Աբովյանին մոտ Մայակովսկի գյուղում գրողների միության անդամին 2001-ից ժամանակավոր կացարաններ տվել ընկերը Արտաշես Սարգսյանը։ 2013-ին Արտաշեսը մահացավ։ Այժմ նրա կինը Մանուշակ Սարգսյանը ցանկանում է վերադարձնել տարածքը։ Ասես պիտի միջև հումի ժամանակ ունեք, մտածեք ուր եք գնում, ես նեղության մեջ եմ, գնորդ կա պիտի պատճառը։ Ղազարյանները ընտանիքով աշխատել են, մշակել են հարակից տարածքի այգիները, բայց այժմ բանաստեղծն իր ընտանիքի 14 անդամներով կարող է հայտնվել փողոցում։ Գիտի, իրավունք չունի տուն պահանջելու, բայց գնալու տեղ էլ չունի, պայմանագիր չեն ունեցել, ամեն ինչ վստահությամբ վրա է կառուցվել։ Բարեկան առումով ես չեմ ուզում դուրս գալ այդ կնոջներին, պայքարեր, բան, ամաչում եմ մի խում, շատ մտերիմ ենք եղել, քարքի մարդիկ են։ Մանուշակ Սարգսյանին բանաստեղծի բաց նամակն է վրդովեցրել, տեղահանություն թուրքական ձևով, տեղահանում չկա, նա ընդամենը պահանջում է վերադարձնել կացարանը, ինչի մասին Ղազարյանների հետ վաղուց էր խոսել։ Ես լիքը պարտքեր ունեմ, իրանք էլ դա գերազանց գիտեն, և ես միայնակ 4 երեխա, բոլորը ուսանող, ոչ հողահարկ են մուծել, ոչ գույքահարկ, ոչ ջուր, ոչ հոսանք, նորմալ կարային ինչ-որ ձևով գային, խոսեին, ինձ ասեին, ինչի են այդպես ապուշնամակ գրել։ Տիկին Սարգսյանը ցույց է տալիս կադաստրից վերցրած փաստաթղթերը, Ղազարյանները իրենց անունով գրանցված տարածքներ ունեն։ Գրանցված է Կոտայքի մարզ Մայակովսկի համայնքում գտնվող 6 միավոր գյուղատնտեսական նշանակությամբ հողամասներ։ Ղազարյանները չեն հերքում, հողակտոր ունեն, բայց գնորդ չունեն։ Գրողին օգնության ձեռք են մեկնել գրչակից ընկերները։ Բանաստեղծին օգնելու համար հաշվե համար է բացվել, գումար են հավաքում կացարան գնելու համար։ Պատմությանը տեղյակ է նաև գրողների միության նախագահը, որը դիմել է տարածքային կառավարման նախարարություն Ղազարյանի ընտանիքին ժամանակավոր տնակ հատկացնելու խնդրանքով։ Հայկու Հիասատրյան, Ալբերտ Գալստյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։